Պետրոս Զարուկյան։ Խոսացեք, որտեղից ուզում եք խոսացեք։ Հա, եղավ, նոր միացավ։ Ուրեմն ուզում եմ արձանագրել, որ այսօր 51 հարց կա օրակարգում, որից միայն երկուսն են զեկուցվող։ Այդ երկուսն էլ մեկը Պապ Թագավորի փողոցի անվանափոխումն է, մյուսն էլ հանգստի գոտի մասին է, Հրազդանի կիրճում։ Քաղաքը քաոսի մեջ է։ Մարդիկ իրար ծեծում են ավտոբուսներում։ Այսօր վարորդ է դանակահարվել։ Ձեր վերահսկողները զգեստ չեն հագնում։ Սովորական շորերը մտնում են ներսը, ավտոբուսի վարորդին եք, ու մեծ մասամբ էլ չկան վերահսկողներ։ Ավտոբուսի վարորդին եք պարտականություն տվել, որ փող հավաքի։ Թենդերները չեք տալիս, պայմանագրերը էլի կասկածելի միջոցով եք տալիս։ 100,000 դրամանոց ծառերի հարցը դեռ չի լուծվել։ Չենք հասկանում, այդ ներմուծողը համ սուպեր կոմպյուտեր է ներմուծում, համ տնգի է ներմուծում։ Փոխկապակված պարոն Ավինյան պապայի հետ։ Ճանապարհների փոսեր դեռ չեք վերացրել։ 3-4 ամիս է ամեն օր խնդիրներ են առաջանում վարորդների համար։ Փոխարենը բռնում եք Իսակովի նորմալ ասֆալտը փորում եք, փակում եք, քաղաքը երթևեկությունը կանգնում է ընդհանուր քաղաքի։ Ամիսներով շինարարությունը չեք կարող ավարտեք։ Խողովակ եք փոխում, 3-4 ամիս ժամկետ եք տնում։ Գնում ես նայում ես, այդտեղ չեն աշխատում։ Շաբաթը 2-3 օր գալիս են աշխատում են, մնացած մարդ չկա այդտեղ։ Դուք քաղաք տանում եք ավտորիտարիզմի։ Ժողովրդավարությունը չկա այս քաղաքապետարանում։ Վերջ։ Արշակ Սարգսյան։